Կրթության նախարարը Facebook-ում հայտարարություն տարածեց, որ Չեխովի դպրոցը չունի տարական հանրակրթական ծրագրի արտոնագիր։ Բացի այդ, դպրոցը մի քանի հերթով դասեր է անցկացրել հակամրցակցային պայմաններ ստեղծելով մյուս դպրոցների համար։ Փաստացի այս դպրոցը, բացի այն, որ երկար տարիներ շարունակ տարական հանրակրթական ծրագիր իրականացնելու իրավունք չունեցել, չունի նաև համապատասխան պայմաններ։ Ժամը լրատվականի հետ զրույցում Չեխովի դպրոցի տնօրենն ասել է, որ դիմել է նախարարություն լիցենզիա ստանալու համար, սակայն մերժել են առանց հիմնավորման ու ընդհացակարգերը խախտելով։ Չեխովի դպրոցի տնօրենը տեսախցիկի մոտ չխոսեց, քանի դեռ նախարարին ու վարչապետի նամակով չի դիմել։ Լիցենզիա պետք է ունենան բոլոր դպրոցները, եւ պետական եւ մասնավոր, տարական, հիմնական եւ միջնակարգ կրթական ծրագրեր իրականացնելու արտոնագիր ստանալու համար հաշվի են առնվում դպրոցի պայմանները, դասասենյակները, ուսուցիչների պատրաստվածությունը եւ այլ տվյալներ։ Ամենից հաճախ հանդիպող խախտումը տեղերի քանակի գերազանցումն է։ Այդ տեղերի հետ կապված իրոք համանային տեղերի քանակը ապահովումը կարող են այդքան երեխա ընդունել։ Դա է մյուս նկատառումը։ Մասնավոր դպրոցների հիմնական մեխանայությունն այն է, որ հայտարարում են առաջին դասարանի ընդունելություն, հույսով, որ լիցենզիա կստանան, սակայն հետո պարզվում է, չեն համապատասխանում նախարարության պայմաններին, և ծնողները կանգնում են փաստի առաջ։ Զորափարյան, ժամը լրատվական։